Հատապտուղ եմ վաճառում։ Ուշեմ, էս լիմոնից սկսած բալով մինչև հատապտուղ վերջացած։ Դուք եք աճեցնում։ Դու չի, այս հատան ես որ ես կան բան աճեցնում։ Առնում եք։ Հա։ Հարցնում են։ Հա, լսում եմ։ 1500 կիլո։ 1300, 1200, 1400, 1500, 1500, 1200։ Տարբեր էլ։ Բալա 1000 դրամ։ Որտեղից եք բերում։ Որտեղի բերքն է։ Так, Գառնի բերք կա։ Արտանում Գառնի բերքերն են։ 1500, 1400։ Հաճախորդներ ունենում եք, գոհ են։ Դու երևակայեք չէ, գոհ չէ։ Ինչի։ Ֆինանսական իա բանը, պակասի պահով։ Դե առնում են, բայց ստիպված, ինչ որ առնում են, առնում են։ 1500։ Այս փսափ։ Հա? 4500 հասը։ Այս ձևի խաղում բերում են։ Ստե կամաց-կամաց հիմ կամ կարմրում է, համ քաղցրանում է։ Իսկ որ կարմրի հետո քաղեք, Չէ, արդեն փչանում է, հա։ Որակապես լավ են։ Իհարկե։ Որակը լավն է։ Իհարկե։ Իսկ շուկայի վրա ինչ փոփոխություններ եք դուք նկատել։ Մարդկանց սոցիալական կյանքը ինչպես է գնահատում։ Սոցիալական կյանքն այս 15 տարի շուկայում եմ, բացի բացասականից ոչ մի դրական բան չկա։ Դուք ինքներդ լավ գիտեք, որ հիմա այն վիճակն է, որ ժողովուրդն իր ապրանքը չի կարող վաճառել։ Ինչի հետ է դա պայմանավորված։ Գնողականության հետ է, սպառում չկա։ 100 ծախող մի առնող, այդ է։ Դրա համար էս վիճակն է։ Իսկ պետությունից ինչ աջակցության ակնկալիք ունեք։ Բացարձակ, սամ себе։ Ով կարա իր գլուխն քոր իր ձեռով։ Այսինքն պետությունը չի աջակցում ձեզ։ Ինչ աջակցի։ Ինչ է, Օգնի մթերի։ Է, թող օգնեն, այ քուժանովա բռնի պետության ձեռը, թող օգնի։ Ինչքան օգնի կլավ։